Նա ստեղծեց ինքնատիպ բոլորին ճանաչելի բաժբեղության կերպարներ կոմպոզիցիայի կառուցման, գունային մտածողության գործում նոր խոսք ասելով հայ կերպարվեստում։ Հովնաթանյաններից հետո հայ կերպարվեստի Թիֆլիսյան դպրոցը կարելի ասել վերածնվեց նրա շնորհիվ, իսկ Հանճարեղ վարպետի արվեստը մեծ ազդեցություն ունեցավ թե հայ, թե վրացի նկարիչների վրա։ Բաժբեհուկ Մելիքյաններ երկու սերունդ ցուցահանդեսի առանցքը Ալեքսանդր Բաժբեհուկ Մելիքյանի ստեղծագործությունն է։ Ցուցահանդեսի նպատակն է ներկայացնել երկու սերնդի 4 նկարիչների կապը։ Մայր թանգարանի 4 սրահներում ներկայացված պատկերահանդեսն ընդգրկում է Բաժբեհուկ Մելիքյանների 100-ից ավելի ստեղծագործություններ։ Սաստարանի каждого ребёнка Ալեքսանդրի ամեն զավակի կողմից մեծ հաղթանակ էր ոչ թե արտատպել հոր նկարչությունը, այլ գտնել իրենը, դա ամենակարևորն է, արժանի ահռելի հարգանքի։ Երեքն էլ լիովին տարբեր են, նրանցից յուրաքանչյուրը գտել է իր ձեռագիրը, իր դեմքը։ Սա նկարիչների շատ տաղանդավոր պլեյադ է, որի ամենափայլուն աստղը հայրն է, Ալեքսանդրը։ Այս ընտանիքի գեղարվեստական ավանդույթների զարգացման փուլերն անցնում են դասական արվեստից մինչև կոնցեպտուալ արվեստ։ Ալեքսանդր Բաժբեհուկ Մելիքյանը Թիֆլիսյան դպրոցի վառ ներկայացուցիչն է։ Ընտրվել են ֆոնդերում պահվող և երբևէ չցուցադրված բազմաթիվ գործեր, կան մի քանի գեղանկարչական և գրաֆիկական գործեր նաև մասնավոր հավաքածուներից։ Ալեքսանդր Բաժբեհուկ Մելիքյանը Թիֆլիսյան կերպարվեստի գոհարն է։ Նա հիրավի իսկական նրբագույն գեղանկարիչ է, խորագույնը բոլոր նկարիչներից։ Այս վարպետի հանդեպ իմ սերը գալիս է դեռ ուսանողական տարիներից, ես հաճախ գնում էի պատկերասրահ և լինում միայն այն սրահում, որտեղ ցուցադրվում էին նրա կտավները։ Ուղակի կանգնում և հիանում էի, մեծ ձգողականություն կար։ Զավակներից ավակի Լավինիա Բաժբեհուկ Մելիքյանի արվեստը ձևավորվել է հայրական արվեստանոցում, շարունակելով հոր ստեղծագործական ավանդույթը և ընտրելով դիմանկարի ժանրը, այն մեկնաբանել է յուրովի, ներմուծել է նոր գեղարվեստական լուծումներ և շեշտադրումներ։ Ոճավորումից զուրկ դիմանկարներում կերպարները լի են կյանքով և ավյունով։ Այս նկարիչը մեծ ներդրում ունի նաև հայկական նատյուրմորտի զարգացման մեջ։ Վաղ տարիների գործերում գերակշռում են կարպետների զարդանախշեր, ազգագրական տարեր, իսկ վերջին շրջանում ռուսական ռեալիզմի ազդեցությամբ նկարել է խստաշունչ նատյուրմորտներ։ Նրա կրտսեր քույրը Զուլեյկան կարողացել է ստեղծել պատկերագրական իր համակարգը, որը ոչ մի զուգահեռ չունի ոչ հոր, ոչ էլ այլ նկարչի արվեստում։ Զուլեյկա Բաժբեհուկ Մելիքյանը կետային մանրագույն վրձնահարվածներով է կառուցում իր կտավները։ Նրանք կոչվում են «Վրձինը ձեռքին երաժիշտ»։ Նկարչուհու կտավներն ասես երաժշտական զուգորդումներ լինեն։ Նկարների խորքում իբրև ամեն ինչի սկզբնաղբյուր լույսն է, քողարկված բազմաթիվ շղարշների շերտերով։ Տիկին Զուլեյկան հիշում է, թե ինչպես էր աշխատում հայրը։ Ամբողջ ընտանիքն ապրում էր մի ընդհանուր սենյակում, որտեղ նկարիչը մի փոքրիկ անկյունում տեղավորել էր իր մորբերտը։ Բոլոր աշխատանքները կախում էր սենյակի պատերին, իսկ երբ տեղը չէր հերիքում, պարզապես այրում էր։ Այդ շրջանից միայն 110 փոքր նկար է պահպանվել։ Նրանից ընդամենը 200 աշխատանք է պահպանվել, որովհետև մնացածը հենց ինքը ոչնչացրել է։ Նույնիսկ եթե մի վրձնահարված հաջողված չէր, շատ խիստ էր ինքն իր հանդեպ։ Ոչնչացնում էր ամբողջությամբ, թեպետ հաճախ նրան չէր հերիքում ոչ կտավ, ոչ շրջանակ, պատմում է նկարչի դուստրը, հիշելով հորն ու Թիֆլիսյան կյանքը։ Он всегда очень вежлив был ко всем и к нашим соседям. Он снимал перед ними шляпу. Նա շատ հարգալից էր բոլորի հետ, մեր հարևաններին բարևելիս անպայման հանում էր գլխարկը, խոնարհվում, մենք կարիքի մեջ էինք ապրում ու հարևանները մտածում էին, թե ոնց է, որ այսքան կարևոր շքեղ մեքենաներով մարդիկ են այցելում նրան։ Ոչ մի կերպ չէին կարողանում նույնացնել այդ հասարակ, հարգանքով բարևող մարդուն այդ կարևոր մարդկանց հետ։ Ու երբ մեզ մոտ եկավ Վազգեն Վեհապարը, հանդիսավոր իր հայրապետական գավազանով, եպիսկոպոսների ուղեկցությամբ դա ուղակի ցնցել էր մարդկանց։ Դրանից հետո հայրիկին անընդհատ նվերներ էին բերում, հասկացել էին, որ կա ինչ-որ մի այնպիսի բան այդ մարդու մեջ, որ նրան այդպիսի մարդիկ են այցելում։ 2016-ը հոբելյանական էր նկարչական ընտանիքից նաև կրտսերի հայ ժամանակակից գեղանկարչության ամենաինքնատիպ նկարիչներից մեկի Վազգեն Բաժբեհուկ Մելիքյանի համար։ Նա իրավամբ համարվում է հայ կերպարվեստում կոլաժի հիմնադիրը։ Աստիճանաբար հեռանալով մաքուր գեղանկարչությունից, Վազգեն Բաժբեհուկ Մելիքյանը արվեստում փնտրում էր միմիայն ճշմարտությունը, հորից ժառանգելով անմնացորդ նվիրումը։
Բաշբեուկ Մելիքյանների առաջին, թերևս նաև վերջին համատեղ ցուցադրությունը բացվեց Վազգենի ծննդյան օրը սեպտեմբերի 16-ին, ցուցահանդեսը կտևի մինչև հոկտեմբերի 19-ը։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։